Գյումրիի միակ երկեհոնի նորոգումից կար ժամանակից Սուրբ Աստվածածին եկեղեցում արդեն երկրորդ անգամն է, որ հնչում է այս յուրահատուկ գործիքի ձայնը։ Իզուր չէ, որ երկեհոնը այդպես մեծ դժվարություններով կարողացանք վերանորոգել, որ ժողովրդին ծառայի, ժողովրդի ճաշակը բարձրացնի։ Սեփական նախաձեռնությամբ երկեհոնային կատարումներով հանդես եկավ հարիզաբնակ մեր համակարգացի միջազգային մրցույթների թափնակիր Նարինե Սիմոնյանը։ Անցած շաբաթ օր ունեինք երկեհոնային համերգ, այսօր ունենք։ Մյուս շաբաթօրն էլ պիտի ունենայինք, ցավոք որոշ հարցերը ծագեցին եւ չեղավ, բայց դա Աստված առաջիկայում դառնա ավանդույթ։ Կարևորը երկեհոնահար ունենալն է։ Քաղաքում երկեհոնահար չկա, իսկ հյուրաբարել ամեն անգամ երկեհոնահար չի գալիս քաղաք։ Առաջին անգամը չէ, որ աշխարհը հրճակ երկեհոնահարուին համերգով հանդես է գալիս իր ծննդավայրում ու հուզված էր այնպես, ինչպես խոշոր բեմերի համերգներից առաջ։ Այո, հենց ամենից ջերմը եւ հետաքրքրականը դա է, որ ես իմ կյանքում առաջին համերգը բնականաբար Գյումրիում եմ տվել, քանի որ այստեղ եմ ծնվել եւ ձևավորվել, եւ ամեն անգամ այստեղ նվագելուց այդ ամբողջ պատմությունը կատարողական արվեստի դժվարությունները հասնել մինչեւ այսինքն ամեն բարձրության մեջ կա սկիզբը, որտեղից են գնում եւ ուր են գնում։ Եվ որ ես Գյումրի եմ գալիս, իմ սկիզբը շատ զգալի է եւ շատ տարօրինակ եւ հաճելի ջերմ զգացողություն է։ Նարինե Սիմոնյանն նաեւ աշխարհի նախատիպը չորացող ծեռնարկի հեղինակը դարձավ։ Երկեհոնի երաժշտությունը միացուլվեց դուդուգի հնչյուններին։ Լրիվ նորություն է, ոչ մի անգամ չկա երկեհոնային պատմության մեջ ընդհանրապես համաշխարհային գույցն ունի դուդուգի երկեհոնի հետ։ Երկու գործիքներն էլ ընդունվում են բարձրագույն էմոցիոնալ աշխարհի մեջ, բայց միասին չեն հնչում։ Ուրեմն այս իմաստով սա նորարություն է, եւ թողնեմ սկիզբ Գյումրիում, ես դրա համար շատ ուրախ եմ։ Նարինե Սիմոնյանի կատարումներին նվագակցում էր դուդուկի վարպետ գյումրեցի Գագիկ Մալխասյանը։ Իր հետ նվագելով ինձ տարավ դեպի այդ կողմ, եւ որ ես հիմա ես պատկերացրեք նվագում եմ որպես երկեհոնի, ասենք որևիցի մի մասնիկ։ Չեմ նվագում որպես ասենք դուդուկ գործիկը, որ հայկական ժողովրդական գործիկ է։ Հուզված եմ ոչ թե որպես որ առաջ անգամ դինվակեմ, այլ հուզված եմ, որ եկեղեցու մեջ դուդուկ է հնչելու։ Մարտաշատ եկեղեցում հնչեցին Բրամսի, Մակար Եկմալյանի եւ անկրկնելի Կոմիտասի ստեղծագործությունները։ Սա իր ծեւի մեջ նմանատիպ առաջին համերգն էր, եւ երաժիշտները հույս ունեն, որ այն տարածում կգտնի աշխարհում։ Վաղարշակ Նախշկարյան, Արտուր Մարգարյան, Ազդարար։